Անցնող շաբաթվա տեղեկատվությամբ եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Մինչ հաղորդման հիմնական թեմաներին անցնելը նախամառոտ այն մասին, թե ինչ է սպասվում հաղորդման ընթացքում։ Ամենասպասված հայտարարությունը քաղաքաշինության նախարարից՝ բնակարանաշինության ծրագիրը շուտով կմեկնարկի։ Մեծածավալ ճանապարհաշինական աշխատանքներ մարզպետարանը վերահսկում է։ Աշխատատեղեր կան, սակայն չեն համալրվում աշխատանքի տոնավաճառ Ալավերդում։ Կստացվում է համայնքների կողմից պետական սեփականություն համարվող հողերի օգտագործման ու տնօրին ման գործընթացը։ Համայնքներ հարթագյուղ, ռոռոկման ջրին սպասելիս, իսկ Խնկոյանը սպասում է ճանապարհների նորոգման հնարավորությունների։ Մեծ Բարնին էլ շարունակում է մնալ առաջինների շարքում։ Ամբողջացվեց Ալավերդու բժշկական կենտրոնի վերակառուցման ծրագիրը։ Այս և այլ մարզային նորությունների մանրամասներին թողարկման ընթացքում։ Անցած շաբաթ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը աշխատանքային այցով մարզկենտրոնում էր։ Արթուր Ալբանդյանի և Լոռու մարզպետարանի տարբեր վարչությունների ներկայացուցիչների ուղեկցությամբ վերջինս նախ եղավ Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով կառուցվող Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքի և պետական միջոցներով կառուցվող բժշկական կենտրոնի շինհրապարակներում, որից հետո այցելեց Սանկտպետերբուրգի փողոցի տնակային ավան։ Անահիտ Կարապետյանն է մանրամասնում։ Քաղաքաշինության նախարարը մարզի ղեկավարի ուղեկցությամբ ծանոթանում է կատարված աշխատանքին Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով կառուցվող Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքի կառուցումը ավարտական փուլում է։ Նախարարը գոհ է ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ սեսմակայուն իրականացմամբ շինարական աշխատանքների ընթացքից կատարվող շինարարության որակից։ Ֆինիշին կազմակերպության պատասխանատուները իրենց հերթին քաղաքաշինության նախարարին և մարզի ղեկավարին վստահեցրեցին, որ շինարարությունը նախատեսում են ավարտել ժամկետից շուտ։ Պայմանավորված ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանի խորհրդանում օրեր առաջ հնչեցրած հարցով, որով պատգամավորը Վանաձորի Սանկտպետերբուրգ տնակային ավանի բնակիչներից ստացել էր նամակ և վերջինս ներկայացված խնդիրը բարձրացնելով Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարին դիմել էր հնարավորության սահմաններում լուծում տալ նրանց բնակապահովման խնդրին։ Մարզային ու քաղաքային իշխանությունները նախարարին ուղեկցեցին տնակային ավան, որտեղ ներկայումս բնակվում է 206 ընտանիք, 756 մարդ։ Այս ընտանիքներն աղետի հետևանքով բնակարան չեն կորցրել և ունեն ոչ աղետի հետևանքով անօթևան մնացած ընտանիքի կարգավիճակ։ Վանաձորի գլխավոր հատակագծի լրամշակման նախագծով վերոնշյալ տնակային ավանի տարածքը նախատեսվել է որպես հասարակական կանաչ տարածք, որը գտնվում է Տանձուտ գետի ափին, և երկրաբանական հետազոտությունները ցույց են տվել, որ այն նպատակահարմար չէ շինարարության համար։ Բնակության համար ոչ նպատակահարմար երրորդ աստիճանի վթարայնություն ունեցող շենքերի բնակիչներն էլ Վանաձորի քաղաքապետարանի Բաքու քաղաքաշինության նախարարին, Լոռու մարզպետին և Վանաձորի քաղաքապետին դիմեցին։ Խնդրանքը որևէ ելք գտնելն է 25 տարի տանջող խնդրի համար։ Փուլ առ փուլ լուծում կտրվեն խնդիրներին, խոստացավ քաղաքաշինության նախարարը։ Կարող եմ ուղղակի ասել, որ մեր ուշադրության ներքո է, մենք գիտենք այդ բոլոր խնդիրները, այստեղ կան նաև այլ խնդիրներ, կիսակառույց շենքեր, երրորդ կարգի վթարային շենքեր։ Եվ նաև այս ամենով հանդերձ պետք է անպայման մտածենք նաև քաղաքի զարգացման ծրագրերի մասին, այսինքն զարգացումը պարտադիր պայման է, որպեսզի նաև զուգահեռ լուծվի այս կարգի խնդիրները և ամեն ինչ չլինի ուրեմն պետության ուսերի վրա։ Խնդիրը առհասարակ մենք լուծելու ենք մինչև 17 թվականի վերջը, դա է մեր ժամկետը, բայց ըստ առաջնահերթությունների տարբեր հատվածներ, հիմա որպեսի չթվարկեմ, տարբեր հատվածներ կսկսենք նույնիսկ այս տարվա երկրորդ կեսից կիսատ մնացածները, և ըստ գրաֆիկի վերջնաժամկետը սահմանված է մինչև 17 թվականի վերջ, որպեսի պետությունը իր պարտավորությունները վերջնական կատարի աղետի գոտու մասով։ Այցի ավարտին քննարկում եղավ Լոռու մարզպետարանում, որի շրջանակներում խոսվեց մարզում քաղաքաշինական մի շարք մտահոգող հարցերից։ Վանաձորի քաղաքապետը մարզկենտրոնի տնակային ավանների բնակապահովման խնդրին լուծում տալու համար առաջարկեց փուլ առ փուլ վերանորոգել քաղաքի տարոն թաղամասերի կիսակառույցները կամ լքված բնակարանները, որոնք սոցիալական բնակարանների կարգավիճակ ունեն։ Նա առաջարկեց առաջնահերթությունը տալ սոցիալապես անապահով բազմազավակ ընտանիքներին, մինչդեռ պատգամավորի առաջարկներ տնակային ավաններից ազատվել ամբողջությամբ, որի հետ համաձայնեց նաև քաղաքաշինության նախարարը։ Նա հանձնարարեց նախ գույքագրում կատարել, ապա վերջնականապես հարցը քննարկել նախարարությունում։ Ինչ վերաբերում է երրորդ աստիճանի վթարայնություն ունեցող շենքերի հիմնանորոգմանը, ապա առաջարկվեց սկսել գործընթացը յուրաքանչյուր տարի հիմնանորոգելով մի քանի շենք։ Աղետի գոտու բնակավայրերում պետական աջակցությամբ իրականացվող բնակարանային ապահովման ծրագրի ավարտը նախատեսված էր դեռևս 2013 թվականին, սակայն մարզում երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած դեռևս 379 անօթևան ընտանիք կա, որից 316-ը գյուղ
հայկական բնակավայրերում, 63 Վանաձոր եւ Սպիտակ քաղաքներում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից Լոռու եւ Շիրակի մարզպետների մասնակցությամբ Գյումրիում անցկացված խորհրդակցությունից հետո մարզի ղեկավարը հանդիպել է 33 գյուղական համայնքների ղեկավարների եւ Վանաձորի շահառու ընտանիքների հետ եւ ստացել նրանց մեծամասնության համաձայնությունը։ Բնակապահովման հարցը մեկ ընդմիշտ լուծել դրամական փոխհատուցման տրամադրման միջոցով։ Քննարկումների փուլից հասկացանք, որ 2015-16 թվականներին անպայման մենք այդ ծրագրի ավարտը նույնպես կտեսնենք։ Եվ իհարկե կային քաղաքաշինական մի քանի կարևոր հարցեր, որը վերաբերվում է կոնկրետ Վանաձոր քաղաքի վթարայնության աստիճան ունեցող բազմաբնակարան շենքերին, նախարարը հստակ պատասխան տվեց եւ առաջիկայում նախարարության մասնագետները կգան Վանաձոր քաղաքում տեղում ուսումնասիրություններ կկատարեն եւ մասնագիտական եզրակացությունից հետո արդեն պարզ կդառնա դրանց ճակատագրերը։ Նախարարը խոստացավ նաև Սպիտակի 1 սենյականոցի հավակնորդ 49-ը, Վանաձորի 14 եւ Դատարանի որոշմամբ 1 սենյակի հավակնող համարվող գյուղական բնակավայրերի 8 ընտանիքների բնակարանային խնդիրը լուծել ընթացիկ տարվա ընթացքում։ Քննարկվեցին նաև մի շարք այլ հարցեր։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Հուլիսի 1-ից մեկնարկել է 2015 թվականի ամառային զորակոչը։ Տարածքային զինկոմիսարիատներից պարտադիր ժամկետային զինվորական ծառայության են մեկնում առաջին նորակոչիկները։ Նորակոչիկներին բանակ ճանապարհելու համար Վանաձորի զինկոմիսարիատ են այցելել մարզպետ Արթուր Նալբանդյանը, քաղաքապետ Սամվել Դարփինյանն ու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Հայրենի երկրի սահմանները պաշտպանելու համար շուրջ 50 նորակոչիկներ իրենց ծնողների ու հարազատների հետ հավաքվել են Վանաձորի զինկոմիսարիատում։ Եվ այս երիտասարդները զինվորական համազգեստ կհագնեն, կկանգնեն սահմանին ու զենքը ձեռքին կպաշտպանեն հայրենիքը։ Հաստատված ավանդույթի համաձայն նորակոչիկներին օրհնելու եւ բարի երթմաղթելու համար այստեղ է Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Ձեր ձեռքերի մեջ է աստվածսիրությունը, հայրենիքի վաղվա օրը։ Սիրեք հայրենիքն այդ իսկ համազգեստի մեջ, հպարտ եղեք, քանի որ մեր նախնիներն այսօրվա համար էին իրենց կյանքը տալիս հանուն հայրենի հողի ազատագրման։ Օրհնանքի իր խոսքում նշեց Տեր Վահանը. Որքան էլ որ մեզնից ինչ որ մի բան կնա, օրհնում ենք դες։ Իմ օրհնության մեջ նաև թեմակալ առաջնորդի Մեսիլիսեբու Սրբազանի օրհնությունն եմ բերում դες։ Հաստատ համոզվեք, եթե ոչ ամեն օր ամեն կիրակի յուրաքանչյուր պատարագին դες համար է աղոտ քնչելու, սա այն խոստումով, այն համոզումով, որ ձեր թիկունքին ձեր մայրերն են։ Ձեր թիկունքին այն ժողովուրդն է, որ աղոթել գիտի իր ժողովրդի համար, որ ստեղծել գիտի իր ժողովրդի համար, իր զինվորի համար։ Ձեր թիկունքին այն ժողովուրդն է, որ դարեր է կռվել ու ստեղծել այդ զինվորի համար, հուսալով, որ այս երկիրը մեր երկիրն է։ Ուրեմն կերտեք այլ, ստեղծեք այս վարկյալին, այս րոպեին ուրախության սրտով, լի հավատքով ու զորությամբ։ Նորակոչիկներին ողջունեց ու խաղաղ ծառայություն մաղթեց մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Նա կարևորեց զինվորական ծառայությունը յուրաքանչյուր հայ երիտասարդի համար, ինչպես հայրենիքի հանդեպ պարտք կկատարելու, այնպես էլ բարոյական և տղամարդկային հատկանիշներ ձեռք բերելու տեսանկյունից։ Ի դեպ, մարզպետի տղան ևս այս պահին իր ծառայությունն է բերում զինված ուժերի այն զորամասում։ Ինչպես իր տղան, այնպես էլ դուք ծառայելու եք հաղթանակած բանակում, ազատ անկախ Հայաստանի բանակում, ով հաղթանակներ տոնեց վերջին տասնամյակներում։ Հպարտանում ենք, որ այդ շարքերը համալրվելու են հենց ձեզանով։ Եվ ես համոզված եմ, որ դուք պատվով կատարելու եք այն պարտքը, որ ունեք հայրենիքի նկատմամբ։ Հնչող շնորհավորական խոսքերում գերակշռում էր մաղթանքը, որ բանակում ստացած ռազմական գիտելիքները երբևէ ռազմիդաշտում պետք չգան։ Ձեզ այդ վեհ ազնիվ ու նվիրական գործում բոլորիդ շատ-շատ հաջողություններ եմ ցանկանում։ Ես կուզեմ, որ ձեզնից շատերը հերոսացած վերադառնան բանակից, որովհետև բանակում է, որ տղան տղամարդ է դառնում, իր բնավորությունն է կոփում, դառնում է իսկական իր երկրի քաղաքացին, նաև ինչու ոչ նրա զինվորը։ Աստված ձեզ զորավի գոպահապան, մենք ծնողներս ձեզ հետ ենք, ձեր կողքին յուրաքանչյուր պահի ու յուրաքանչյուր վարկյան։ Դուք պաշտպանում եք մեր սուրբ հայրենիքը, փառքով ու պատվով վերադառնակ տուն։ Մենք սպասելու ենք ձեր բարի վերադարձին։ Աստված ձեզ հետ։
Զորակոչն առավել օրինական, արդար և թափանցիկ ապահովելու նպատակով նորակոչիկների զինծառայության վայրի ընտրությունը կատարվեց վիճակահանության սկզբունքով, ինչը հնարավորություն է ընձեռում առավելագույնս կանխել միջնորդավորված միջամտությունները և անօրինական գործողությունները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Լոռու մարզպետարանում անցկացվեց Լոռու մարզպետին կից երիտասարդական խորհրդի հերթական նիստը։ Խորհրդի քարտուղարը համառոտ ներկայացրեց նախորդ հանդիպումից հետո իրականացված աշխատանքները, ինչպես նաև երիտասարդական մայրաքաղաք ծրագրի շրջանակներում Ստեփանավանում կյանքի կոչված հետաքրքիր ձեռնարկումները, կազմակերպված միջոցառումները։ Խորհրդի անդամ Արթուր Վարոսյանի առաջարկությամբ քննարկվեց Լոռու մարզի համայնքներում երիտասարդական կենտրոններ բացելու մասին հարցը։ Առաջարկվեց երիտասարդների ակտիվությունը խթանելու և նրանց կարողությունները զարգացնելու նպատակով անցկացնել կոնֆլիկտների հաղթահարմանը, մարդու իրավունքներին, հանրային խոսքին, առաջնորդության և կամավորության զարգացմանը, ծրագրային առաջարկների կազմման և ֆոնդերի հայթայթմանը վերաբերող թեմատիկ դասընթացներ։ Խորհրդի անդամները ներկայացրեցին մի շարք միջոցառումներ իրականացնելու իրենց նախաձեռնությունը, վերջիններս հավանության արժանացան մարզի ղեկավարի կողմից։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը տրանսպորտի ծիգի տնօրեն Էմիլ Սարգսյանի, փոխմարզպետներ Արսեն Դարփինյանի, Տիգրան Բադոյանի, մարզպետարանի պատասխանատու պաշտոնատար անձանց ուղեկցությամբ հունիսի 30-ին ծանոթացավ մարզում ընթացող ճանապարհաշինարարական աշխատանքներին։ Նա եղավ M3 Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման ճանապարհի վերանորոգվող հատվածում, որտեղ շինաշխատանքներն իրականացնում է Վարմաշ ՍՊ-ն, ծանոթացավ կատարվող աշխատանքների ընթացքին, ապա նաև Ագարա Կարևածակի Խաչմերուկում ճանապարհահատված կատարվող աշխատանքներին, որն իրականացնում է Խաչար ՍՊ-ն։ Մարզի ղեկավարը եղավ Եղդան և Կողես համայնքներում։ Լոռու մարզի համար կենսական նշանակություն ունեցող Ագարակոձուն M6 ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքների ծրագիրը Հայաստանի Հանրապետության նախագահի նախընտրական խոստումներից է։ 3.5 միլիարդ դրամ նախագծային արժեքով ծրագիրը ֆինանսավորվում է Համաշխարհային բանկի կողմից, որից պետական բյուջեի ներդրումն էլ կազմում է 20%։ 400 միլիոն դրամ ներդրումն էլ հիմնանորոգվում է M3 Մարգարավանաձոր Տաշիր Վրաստանի սահման ճանապարհի 4 կիլոմետր հատվածը, Ագարա Կարևածակի Խաչմերուկ ճանապարհահատվածի ճանապարհաշինական աշխատանքներն իրականացնում է Խաչար ՍՊ-ն։ Ընկերության փոխտնօրեն Միհրան Զաքարյանի հավաստմամբ ջրահեռացման համակարգի կառուցումը գրեթե ավարտին է մոտենում։ Ագարա, Կողես, Մղարդ, Եղդան 15.7 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը գրեթե ոչ երթևեկելի էր, ասում են շինաշխատանքները իրականացնող ընկերության փոխտնօրենը։ Այստեղ արդեն իսկ հողային աշխատանքներն ավարտված են 90%-ով, մարդատար մեքենաներն էլ հանգիստ երթևեկում են։ Ներկայումս նախապատրաստական աշխատանքներ են տարվում ճանապարհի ծածկի համար, որի նպատակով էլ տեղում աշխատում են անգլիական Terex մագնիշի քարջարդիչ մեխանիզմներ, որոնք քարերը մանրացնում են խճի ու վերածում ավազի։ Աշխատանքները պայմանագրով ավարտը 2016 թվի նոյեմբերին է, բայց մենք էլ ենք որոշում կայացրել և պատվիրատուի հետ համագործակցելով մենք ձգտելու ենք այս տարի ավարտենք։ Ինչքանով կստացվի, չեմ ուզում 100%-ով խոստանալ, որտեվ եղանակային պայմաններ եւ այլը տարբեր հանգամանքներ կարող է լինել, իսկ այս տարածքը բոլորին ծանոթ է, որ շատ անձրևոտ տարածք է, իսկ ասֆալտի համար անձրևը վտանգներ կարող առաջացնի։ Ամեն ինչ անելու ենք, որ այս տարի ավարտենք աշխատանքները, համենայն դեպս ժամկետի շուտ հաստատ կավարտենք։ Հյուրերը եղան նաև Եղդան համայնքում, ծանոթացան կատարված աշխատանքներին։ Բնակիչների ու համայնքի ղեկավարի խոսքով վերանորոգվող ճանապարհն իսկական փրկություն է համայնքի զարգացման համար։ Գյուղատնտեսությունը կզարգանա, լավ ճանապարհը գլխավոր նախադրյալներից է, ասում է համայնքի ղեկավարը։ Կօգնի գյուղատնտեսության զարգացմանը, Բերքի վաճառքին շատ անգամ գնորդներ ճանապարհի պատճառով չեն գալիս գյուղ, ասենք կարտոֆիլ կամ հացահատիկ գնելու։ Հիմա համոզված ենք, որ սա մեծ աջակցություն ցույց կտա։ Այս տարածքում խորհրդային տարիներից ի վեր որևէ ճանապարհային վերանորոգման աշխատանք չի իրականացվել։ Միայն տարիներ առաջ Լինսի հիմնադրամի միջոցներով ասֆալտապատվել է Ստեփանավան Ագարակ հատվածը, կատարվող աշխատանքների որակից մարզի ղեկավարը գոհ է։ Շուրջ 12 համայնք իրար է կապում։ Ես կարող եմ ասել, որ այս ճանապարհահատվածը այս տարածքում գոնե տնտեսությունը արագ տեմպերով զարգացնելու է, որովհետև տնտեսության զարգացման ամենակարևոր նախապայմանը դա հենց ճանապարհն է, և մենք այսօր ունենալով նորմալ ճանապարհ, ես վստահ եմ, որ գյուղատնտեսությունը էլ ավելի արագ տեմպերով կզարգանա, որովհետև կա նաև պետական աջակցություն գյուղատնտեսության մասով։ Վանաձոր Բագրատաշյան ռազմավարական նշանակության ճանապարհի կառուցումը ևս չափազանց կարևոր է, որն էլ կհանդիսանա 2016 թվականի ամենալուրջ ձեռքբերումը մարզի համար, նշեց մարզպետը։ Մարզի ղեկավարն առաջ
աղջկայում նախատեսում է լինել նաև արևածակ Օձուն, Օձուն-M6 ճանապարհահատվածում։ Իսկ այստեղ կատարված աշխատանքներից գոհ է նաև տրանսպորտի ծիգի տնօրեն Էմիլ Սարգսյանը, վերջինս խոսացավ նաև հնչած առաջարկները քննարկել, որոնք վերաբերում են գյուղտեխնիկայի համար բետոնե հատվածներ տեղադրելուն։ Ամենօրյա հսկողություն է իրականացվում, ամենօր տեխնիկական հսկողության և հերնական հսկողության մասնագետները ստեղ են տեղում են, պարբերաբար զեկուցում են ծիգին կատարված աշխատանքների վերաբերյալ, որ ամփոփում ներկայացվում են նախարարին։ Ժամանակակից տեխնիկայի որակյալ բանվորական ուժի և հետևողական աշխատանքի շնորհիվ մարզի քաղաքաշինությունը առաջ է ընթանում, ճանապարհաշինարարներն էլ իրենց հերթին դարձյալ խոստանում են ճանապարհը հանձնել ավելի շուտ, քան նախատեսված է։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մրցպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզի 113 համայնքներից գործող կանոնակարգով հաստատված հատակագծեր ունեն միայն 5-ը։ Երկու համայնք պատվիրել է և ունի հողերի օգտագործման սխեմա, որը փոխարինում է գլխավոր հատակագծին։ Եվս մեկ գյուղական համայնք պարզեցված գլխավոր հատակագծ ունի։ Մնացած համայնքները չունեն ոչ քաղաքաշինական, ոչ հողաշինական հաստատված փաստաթղթեր։ Մարզի ղեկավարի կողմից հող օգտագործման հողաշինության բաժնին հանձնարարվել է վերահսկողությունը ուժեղացնել պետական սեփականության հողերի օգտագործման վարձակալության պայմանագրերի կնքման, հողաշինարական փաստաթղթերի մշակման և դրանց հաստատման համաձայնեցման ուղղությամբ։ Նշված ծախսերը, ասենք, ոչ բոլոր համայնքները կարող են իրենց բյուջեների հնարավորությամբ կատարել, բայց մեծ մասը, որտեղ ասենք կա հողի շուկա և իրականացվում է հողերի օտարումներ կամ փոխվում է հողերի նպատակային նշանակությունը և ուտքագրվում է որոշակի գումար, որը բավարար է նման աշխատանքները կատարելու համար, մարզպետի հանձնարարությամբ մեր ստորաբաժանման և քաղաքաշինության պարտության հետ համատեղ փորձելու ենք համայնքներին ներգրավել քաղաքաշինական և հողաշինական փաստաթղթերի մշակման ծրագրին։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության Ալավերդու զբաղվածության տարածքային կենտրոնը հուլիսի 2-ին Ալավերդի քաղաքում անցկացրեց աշխատանքի տոնավաճառ։ Որպես գործատուներ աշխատանքի տոնավաճառում էին ոչ միայն տարածաշրջանի խոշոր արդյունաբերական ձեռնարկությունների ու տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, այլ նաև անհատ ձեռնարկատերեր։ Աշխատանքի տոնավաճառին ներկային զբաղվածության պետական գործակալության ներկայացուցիչը Լոռու փոխմարզպետը հյուրեր։ Նման տոնավաճառ Ալավերդի քաղաքում անցկացվում էր առաջին անգամ։ 30-ից ավելի տաղավարներում գործատուները սպասում են աշխատանք փնտրողների։ Ալավերդու տարածքային գրասենյակում գրանցված են 1374 աշխատանք փնտրող և 1302 գործազուրկ։ Իսկ աշխատանքի տոնավաճառում գործատուներն առաջարկում են շուրջ 80 աշխատատեղ, այդ թվում նաև ոչ այնքան տարածված մասնագիտությունների մասով, ինչպիսին է օրինակ դարբնի մասնագիտությունը։ Մեծ մասամբ աշխատանք փնտրողներն ունենում են նաև աշխատանքային փորձի ու վերապատրաստման կարիք։ Զբաղվածության գործակալությունը աշխատանք փնտրողներին օժանդակում է նաև այս հարցում։ Եթե մարդիկ ունեն մասնագիտություն, բայց չունեն աշխատանքային փորձ, ունենք աշխատանքային պրակտիկայի պետականելի ծրագիր, որի միջոցով 3 ամիս իրենք համարվում են աշխատող, մասնակցում են այդ ծրագրին և աշխատանքային փորձ են ձեռք բերում։ Թումանյանի տարածաշրջանում գործող արդյունաբերական խոշոր ձեռնարկություններն ապահովում են շուրջ 2500 աշխատատեղ, սակայն այդ ձեռնարկություններն ունեն նաև մասնագետների կարիք, որը երբեմն համադրել չի հաջողվում։ Թեղուտ ընկերությունը ներկայացրել է 11 աշխատատեղ։ Այնպիսի մասնագիտություններ են, որ հայաստանյան աշխատաշուկայում շատ դժվար են գտնվում նման մասնագետներ, բացի դրանից նման մասնագետների առկայությունը այս պահին է անհրաժեշտությունը այս պահին է առաջացել և տարբեր լրատվամիջոցներով հայտարարություններ են գնում նշված մասնագիտությունների մասով։ Կարծում եմ, որ կկարողանան գոնե մասամբ համալրել։ Նրանք, ովքեր մասնագիտություններ ունեն, մենք մեր մոտ հաշվառում ենք, երբ ազատ տեղ բացվելու դեպքում մենք հրավիրում ենք նրանց աշխատանքի, փորձաշրջան են անցնում մեզ մոտ, փորձաշրջանը անցնելուց հետո մենք կատարում ենք նաև նրանց պրակտիկական ուսումը, իրենց տարակարգերը բարձրացնելով և մասնագետներ պատրաստում մեր կողմից։
Աշխատանքի տոնավաճառ մարզում անցկացվել է միայն մարզկենտրոնում ու ամբողջ մարզի մասշտաբով։ Առանձին տարածաշրջանի համար նման տոնավաճառի անցկացումը կարևոր նշանակություն ունի, ասում է փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Հայտարարվեց մոտ 70 աշխատատեղ, որ ինձ թվում է այս տարածաշրջանի համար մեծ դիր է։ Եթե 70 աշխատատեղից մի մասը գոնե լրացվի, դա շատ-շատ ողջունելի և մեզ համար հաճելի կլինի։ Ուղղակի օրենք հնարավորություն է ստեղծում աշխատանք փնտրողին և գործատուին իրար հետ միմյանց հետ կապել։ Երկրորդ մյուս առումով գործատուները հնարավորություն ունենում բավական լայն զանգվածի աշխատանք փնտրողների ուրեմն տեսնել և հնարավորինս լավ մասնագետ ընտրել։ Ալավերտու արհեստագործական ուսումնարանում նոր ուսումնական տարուց նոր մասնագիտություններ են դասավանդվելու, մասնագետ վարպետներ գտնելը սակայն խնդիր է։ Մենք այսօր ներկայացրել ենք առաջինը խեցեգործ վարպետի, հայ, և վարսահարդարի վարպետի հայ, ինչպես նաև դարբնի հայ, բայց ճիշտ ասած ինչքան որ ես շրջեցի, նայեցի, գործընտրողների մեջ այդ մասնագետները չկան։ Աշխատանք փնտրողները հենց տեղում լրացնում էին դիմումներ ընդ որում տարբեր աշխատատեղերի համար, իսկ շատերներ իրենց համար աշխատանքի առաջարկ չստացան։ Մենեջեր մասնագիտություն ունեմ, ուզում եմ իմ աշխատանքը գտնեմ Ալավերտիում հենց։ Ընտրությունը շատ քիչ է, շատ սպეციფიկ մասնագիտական շինարարական աշխատանքներ են, որը որ ասենք խոսքի արվեստի ոլորտի մարդը կամ մի որևէ ասենք բնագավառի մարդը ասենք չի կարող ընտրություն անել։ Աշխատանքի տոնավաճառը շարունակվեց մինչև երեկո, արդյունքները կամփոփվեն մեկ ամսից։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տարիներ շարունակ հունիսի 29-ին Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի հարակից այգում հավաքվում են Արցախյան ազատամարտում իրենց հարազատներին կորցրած քաղաքացիները։ Այստեղ են գալիս մայրեր, քույրեր, կանայք, եղբայրներ ու զինակից ընկերներ անհետ կորածներին հիշելու ու ծաղիկ խոնարելու նպատակով։ Լոռու մարզպետանի ներկայացուցիչները մարզպետ Արթուր Ալբանդյանի անունից ծաղկեպսակ դրեցին հուշակոթողին, Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր սպասավորի առաջնորդությամբ էլ աղոթք բարձրացրին առաստված։ Ներկաները հանդես եկան նաև զորակցական ելույթներով։ Լոռու մարզպետանի սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը ընթերցեց մարզի տարածքից պատերազմի մեկնած, բայց մինչև օրս անհետ կորած 15 ռազմիկների անունները։ Անհետ կորածների ընտանիքների անդամներին մարզի ղեկավարի կողմից ցուցաբերվեց նաև դրամական օգնություն։ Հաղթական պատերազմ էր, և ցավոք մենք ունեցանք և զոհեր, և անհետ կորածներ։ Այսօր անհայտ կորած ազատամարտիկի հիշատակի օրն է։ Հիշատակը մենք ասում ենք նաև զոհվածների համար, և Աստված մի արած է, որ դա վերաբերվի նաև անհայտ կորածներին։ Ես կասի, որ այսօր նրանց սպասելու, նրանց վերադարձի հույսի հաստատման օրն է։ Եթերում մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորությունների էջն է։ Այս թողարկման ընթացքում մեր դիտակետում են Սպիտակի տարածաշրջանի Շիրակամուտի ենթախմբի համայնքները։ Հարթագյուղը 640 հեկտար հողեր ունի, որից ոռոգելի են միայն 140 հեկտարը։ Գյուղում առկա է նաև խմելու ջրի պակաս, ոռոգման ջրի խնդիրը լուծելու համար անհրաժեշտ է կառուցել ջրամբար, գյուղապետարանում նման ծրագիր փորձում են իրականացնել տարբեր կազմակերպությունների աջակցությամբ, քանի որ գյուղապետարանը նման աշխատանքներ կատարելու համար համապատասխան միջոցներ չունի։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Գյուղի բարձրադիր հատվածում փոքր տարողությամբ ջրամբար կա, նաև ոռոգման ցանց, որը բարձրադիր հատվածի 40 հեկտար հողերն է ոռոգում։ Դա գյուղի համար փոքր ծավալ է, ուստի նոր ու ավելի տարողունակ ջրամբարի կառուցման անհրաժեշտություն, ասում է գյուղապետը։ Նախկինում մենք ունենք Շիրակի այդ գետիկ հասկացողությունը, որը ամբողջովին ոռոգման տարածքի մեջ էր, հիմա չկա, երկրաշարժից հետո դա չկա, ամբողջովին չկա։ Մեր միակ հույսը դա է, որ ջրամբար կառուցվի։ Սակայն Հարթագյուղի գյուղնշանակության հողերի 60%-ը ոռոգման ցանցեր չունի, և դրանք օգտագործում են որպես խոթարքներ։ Ցածրադիր հատվածի 140 հեկտար հողերից ոռոգելի է 100-ը, այն էլ պոմպերի օգնությամբ։ Ոռոգման ջրի սակավության պատճառով տարեց տարի նվազում են կարտոֆիլի ցանքատարածությունները։ Նախկինում այստեղ ցանել ենք մոտ 80-90, դաժե 100 հեկտար կարտոշկա, իսկ հիմա
մոտ 30 հեկտար կարտոշկա ենք ցանում, ընդամենը 30% չենք ցանում։ Ջրամբարի կառուցման դեպքում սարերի առուների ջրերը կլցվեն ջրամբար, այդպիսով Գյուղյան ջրտի հողամասերը եւս հնարավոր կլինի ворոքել։ Բացի այդ, ворոքման ցանցը հատկապես կիսախողովակները ջարդված են, ուստի ջրի կորուստները մեծ են։ Ջրելու ժամանակ մեր ժամում մարդիկ վճարում են 2300-ից 2400 դրամ փող, մոտ 1000 մետրը ջրելու համար առնվազն իրան 4-5000 դրամ բլի փող ծախսի։ Հարթագյուղի բնակիչները Խնկոյանի ջրամբարից օգտվել չեն կարող, քանի որ ջրամբարը հարթագյուղից ավելի ցածր մակարդակում է գտնվում, այնպես որ հարթագյուղում սեփական ջրամբարի կառուցման անհրաժեշտություն կա, այստեղ ամբրան շրջանում նաև խմելու ջրի պակասություն կա։ Անձրևը առատ տարի սկզբից է գա, մի օր անձրևը կտրվել էլի չորացել է, ցանկել է, չորորները ցանկել են, 3 մետր ջուր էր լցվել, մնացել է 5 մետր։ Չորոր են քորում կարտոշկա ենք ջրել։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Մեծ Պարնի համայնքի գյուղատնտեսական նշանակության հողերի շուրջ 85%-ը մշակվում է։ Միայն այս տարի ցանվել է 655 հեկտար ցորեն, 200 հեկտար գարի, 200 հեկտար կարտոֆիլ։ Համայնքի վարելահողերի գրեթե կեսը 600 հեկտար ջրովի է։ Զարգացող դաշտավարությամբ գյուղում առկա էր միայն գյուղատեխնիկայի խնդիր, որն էլ օրեր առաջ լուծվել է։ Մեծ Պարնին ընդգրկված է գյուղատնտեսության ռեսուրսների կառավարման ու մրցունակության ծրագրում, որի շրջանակներում էլ հնարավոր է եղել և ձեռք է բերվել գյուղտեխնիկա, 4 տրակտոր, շարքացան, խոտի հնձիչ ու այլ սարքավորումներ։ Գյուղտեխնիկան ձեռք է բերել Մեծ Պարնի արոտօգտագործողների սպառողական կոոպերատիվը։ Համագործակցության ծրագրի շրջանակներում նախատեսված են նաև շինարարական ծրագրեր։ Ներկայում գյուղի հեռագնահատողներում տեղադրվում են խմոցներ, բարեկարգվում են արոտներ տանող ճանապարհները։ Գյուղի համար սա առաջնային խնդիրներից մեկի լուծում կլինի, ասում է գյուղապետը։ Թրշկանի գոտում մենք ունենք 60 հեկտար վարելահող և վեր են ածվել բնական խոթարքերի, որոնք որ ճանապարհի առումով մարդիկ չեն հնձում և այդ խոտը չեն տեղափոխում։ Առաջին հերթին այդ 60 հեկտարը լիարժեք կհնձվի և գոնե կհակավորվի և կտեղափոխվի համայնք կամ ինչ-որտեղ կվաճառվի։ Ծրագրով նաև այսպես կոչված 5 գյուղատեղի հանդամասում 1000 քառակուսի մակերեսով փարախ և հովվատուն է կառուցվելու։ Այդպիսով պայմաններ կապահովվեն այնտեղ գիշերով հովիվների համար։ Շինարարության մասով համայնքի ներդրման մասնաբաժինը գումարի 5% է, իսկ գյուղտեխնիկայի մասով կոոպերատիվը վճարելու է 20%, 30% ներդրում էլ Հեյֆեր կազմակերպությունն է կատարել, իսկ մնացած 50%-ը Հայաստանի Հանրապետության կառավարության ներդրումն է։ Կառավարության մասնաբաժինը 50%-ը գրեթե, եթե կարելի այդպես անվանել, նվեր է։ Իսկ 20%-ը կոոպերատիվի անդամները աջակցել է նաև համայնքապետարանը, և 30%-ը պետք է աշխատեն 3 տարվա ընթացքում հավաքել կոոպերատիվի բանկային հաշվին։ 1989 թվականից հետո նոր գյուղտեխնիկայի համալրում Մեծ Պարնիում չի եղել։ Գյուղտեխնիկայի մասով ներդրված գումարը 70 միլիոն դրամ է, իսկ շինարարությանը 60 միլիոն դրամ։ Կոոպերատիվի հիմնադրումը նախ մեծ անհրաժեշտություն էր մեր գյուղի համար։ Ամենամեծ անհրաժեշտությունն էր անով, որ ձեռք բերեցին նոր լիարժեք նոր տեխնիկաներ, ինչը մեծ նշանակություն կունենա մեր նոր վարելահողերի, ավել ճիշտ խոպան հողերի մշակման արդեն հարցում։ Գյուղտեխնիկան նոր է, ուստի անսարքություններ այս շրջանում, երբ խոտի վերքահավաքն է կազմակերպվում, չեն լինում։ Գնային քաղաքականությունն էլ զգալի տարբերվում է նախորդ տարիներից, վարությանը կատարվում է ավելի մատչելի գներով։ Գրեթե գյուղի մեծ մասը ընդգրկված են կոոպերատիվում, և ասենք մեր համագյուղացիների համար գործում են ոչ թե զեղչային մեր կոոպերատիվի արդեն գնային համակարգը, անհատներից զգալիորեն ուրեմն ցածր գներով, ինչը կնպաստի նաև տվյալ տնտեսությունների մի քիչ ավելի քիչ գումար ծախսեն, ստանան ավելի շատ բերք, իրենց տնտեսությունը ավելի շուտ զարգացնեն։ Սպառողական կոոպերատիվը հիմնադրվել է նախորդ տարի։ Գյուղտեխնիկային կոոպերատիվի անդամները սպասում էին դեռաշնանը, սակայն ծրագիրը ձգձգվում էր, ուստի գարնան գյուղատնտեսական աշխատանքները Մեծ Պարնիում կազմակերպվել են հնամաշ տեխնիկայով, այս աշնան վարության աշխատանքները կկազմակերպվեն նորով։ Մանե Խլոպուզյան, Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետանի ժամ։ Խնկոյանն ունի վերանորոգված դպրոց, համայնքային կենտրոն, գյուղը գազաֆիկացված է, ապահովված է ջրով։ Համայնքի ղեկավարը գյուղի չլուծված միակ խնդիրը համարում է ճանապարհների բարեկարգումը։ Մոտ 2 տարի առաջ խճապատվել է հարթագյուղ Խնկոյան ճանապարհը, որը սակայն կրկին նորոգման կարիք ունի։
դեպի Խնկոյան երկու ճանապարհ կա՝ Հարթագյուղ Խնկոյան եւ Լուսախփյուղ Խնկոյան։ Հարթագյուղ Խնկոյան ճանապարհը թեև երկու տարի առաջ է խճապատվել, սակայն վատ վիճակում է, իսկ Լուսախփյուղ Խնկոյան ճանապարհին փոսային նորոգումներ իրականացվում են երկու տարի մեկ, որով ճանապարհն ուղղակի անցանելի է պահվում։ Ես չեմ վճարում, իրանք են կատարել երկու տարի առաջ։ Հիմա ապույտ եղել իրանց աշխատանքը, գամբիդով վերանորոգ են։ Այս տարի Խնկոյանում շուրջ 80 հեկտար ցորենի, 50 հեկտար գարուն ու ինքան էլ կարտոֆիլի ցանց է կատարվել։ Գյուղը չունի ոռոգման ջրի խնդիր։ Վերջին տարիներին Խնկոյանի գլխավոր խնդիրը գյուղից երիտասարդ ընտանիքների արտագաղթն է։ Երիտասարդ ընտանիքները տեղափոխվում են քաղաք, իսկ գյուղում մնացած երիտասարդներն էլ չեն շտապում ընտանիք կազմել։ Ջայները չեն ամուսնանում։ 24 հատ տղամարդ կա նշանվելու ազատ տղեկ, 16 հատ աղջիկ։ Շնորհակ որ ամուսնանում չէ։ 1989 թվականին դպրոցը 50 աշակերտ է ունեցել, հիմա 11։ Գյուղից երիտասարդ ընտանիքների տեղափոխման հետևանքով միայն վերջին երկու տարում դպրոցից հեռացել է 7 երեխա։ Հարությունի համադասարանցիների շատերն են տեղափոխվել, թեև ընկերներին կարոտում է, բայց ասում է քիչ աշակերտներով էլ դասերը հետաքրքիր են անցնում։ Դասեր շուտ սովորենք, ավել լավ կերնի, որ շատ ով կերնին չենք հասցնել պատասխանել։ Ռաֆիկ Մադոյանի 4 որդիները Հայաստանում չեն ապրում։ Գյուղում ապրող որդին էլ 2 տարի առաջ երեխաների վերցրեց ու հեռացավ գյուղից։ Աշխատանք կա, զավոտ կա, հիմնար ձեռնարկություն կա, չկա, ուրեմն վերջ, ելի կերտա, որ հայտատ է, ստեղծել, բերե իրար ընտանիքը կմպայ։ Ռաֆիկ Մադոյանը 9 թոռ ունի, որոնցից մեկը ավարտում է զինվորական պարտադիր ծառայությունն ու շուտով կվերադառնա տարեծամուսինների մոտ։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Ալավերդի հուլիսի 1-ից նոր հասցեում է գործում Ալավերդու բժշկական կենտրոնի ախտաբանանատոմիական բաժանմունքը։ Նոր կառուցված շենքը գործում է Ալավերդի քաղաքի դեպետ թաղամասում։ Բաժանմունքի կառուցումը եղել է Ալավերդու բժշկական կենտրոնի հիմնանորոգման ծրագրի մի մասը։ Մերի Կոլոլյանն է գնահատել կատարված աշխատանքները։ Ախտաբանը անատոմիական բաժանմունքում կատարվելու են հյուսվածքաբանական և բջջաբանական հետազոտություններ, որոնք իրականացվելու են նորագույն սարքավորումներով։ Գույքի և սարքավորումների ձեռքբերում հնարավոր է դարձել առողջապահության նախարարության ծիգի, Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի, Լոռու մարզի առողջապահական հիմնադրամի և Ալավերդու բժշկական կենտրոնի միջոցների հաշվին։ Ախտաբանը անատոմիական ծառայության շենքի կառուցումն արժեցել է 80 միլիոն դրամ, որի 10% ներդրումը կատարվել է Ալավերդու բժշկական կենտրոնի կողմից։ Վերազինվող գույք սարքավորումների արժեքը կազմել է մոտավորապես 21 միլիոն 650 հազար դրամ։ Ախտաբանը անատոմիական բաժանմունքը համապատասխանում է առողջապահական բոլոր չափորոշիչներին, ասում է բժշկական կենտրոնի տնօրենը։ Նմանատիպը տարածաշրջանում չունենք։ Ընդհանուր տարածքը 1000 քառակուսի տարածք է, որը ամբողջությամբ պարսպապատ է, մոտավորապես 250 քառակուսի ընդհանուր շենքն է։ Նախկինում դիահերձանը գործում էր Ալավերդու բժշկական կենտրոնի տարածքում, այնինչ ըստ չափորոշիչների ախտաբանը անատոմիական բաժանմունքը պետք է գործի առողջապահական հաստատությունից և բնակելի հատվածից առնվազն 30 մետր հեռավորության վրա։ Ալավերդու բժշկական կենտրոնից հեռավորությունը պահպանվել է, իսկ բնակելի տարածքից ոչ, տարածքն ընտրվել է եղած հնարավորությունների ձելնելով։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Տոնական մեծ հանդիսությամբ անցած շաբաթ տեղի ունեցավ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանի մագիստրատուրայի 2014-2015 ուսումնական տարվա շրջանավարտների ավարտական վկայականների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառման սկիզբն ազդարարեցին Հայաստանի Հանրապետության և Վանաձորի պետական համալսարանի օրներգերը։ Այնուհետև 12 մասնագիտությունների գծով մագիստրոսական վկայականներ ստացան 145 ուսանողներ, նրանցից 46-ն արժանացան գերազանցության դիպլոմների։ Մագիստրոսի կոչմամբ ձեռնադրվելու և ավարտական դիպլոմներ հանձնելու պատիվը տրվեց Վանաձորի պետական համալսարանի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանին, խորհրդի նախագահ Հենրիկ Քոչինյանին, գիտական աշխատանքների գծով պրոռեկտոր Արեն Սանթոյանին, ինչպես նաև ֆակուլտետի դեկաններ Սամվել Ժամհարյանին, Ալբերտ Պողոսյանին, Թերեզա Շահվերդյանին, Հերմինե Գրիգորյանին և Զարուհի Վարդանյանին։ Փորձելով զսպել հուզմունքն ու ուրախությունը, ողջույնի և երախտագիտության խոսքերով հանդես եկան նաև շրջանավարտները, չխախտելով արդեն ավանդական դարձած կարգը,
Մագիստրոսները սրտի թրթիրով եւ մեծ հպարտությամբ մասնակցեցին նաեւ երթման հանդիսավոր արարողությանը։ Օրեր առաջ հրավարտական վկայականի արժանացավ նաեւ ուհի միակ օտարերկրացի ուսանողը՝ Պոզնանի Ադամ Միցկևիչ համալսարանի սան Դանուտա Ստոյակը, ով 10 ամի շարունակ կրթություն ստացավ Վանաձորի համալսարանում։ Ավարտելով Վանաձորի պետական համալսարանը ավարտվում է ոչ միայն այս շրջանավարտների ուսումնառությունը, այլև կյանքի կարևոր շրջափուլերից մեկը։ Նրանք մտնում են նոր կյանք զինված գիտելիքներով եւ բարոյական բարձր հատկանիշներով։ 2014-2015 ուսումնական տարվա շրջանավարտները եւս խոստանում են հավատարիմ մնալ իրենց մասնագիտությանը եւ պատվով կրել Վանաձորի պետական համալսարանի շրջանավարտի կոչումը։ Ես ուզում եմ, որ այս տարիները իզուրչանցնեն մեր շրջանավարտների կենսագրության համար, այն տեսանկյունից, որ նրանք գիտելիքներ են անվարել եւ ես կուզենայի անպայմանորեն, որ նրանք հետագա առաջընթացի մեջ իրենց բավարարված զգային մեր թված գիտելիքների սահմաններ։ Այսքանն էինք նախատեսել Լոռու մարզպետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդաշարի 159-րդ թողարկման համար։ Ստեսություն եւ ամենայն բարիք ձեզ։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքի հարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։